լինի, Ռուսաստաններից լինի, Ավստրալիաներից լինի, գտնելու ենք, բերելու ենք իրենց և իրենց գողացած ամեն լումա, ամեն կոպեկ, ամեն դոլար։ Նիկոլ Փաշինյանն իրեն դիրքավորում է որպես կոռուպցիայի դեմ պայքարի առաջամարտիկ։ Նա այնքան ընկավ ստի գիրկը, որ հայտարարեց, թե բա Հայաստանում կոռուպցիա չկա։ Ես ուզում եմ ձեզ ասել պաշտոնապես, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիա չկա։ Իրականությունը, սակայն, ճիշտ հակառակն է։ Հայաստանում կոռուպցիա նախկինում էլ կար, հիմա էլ կա։ Առաջվա համեմատ հիմիկվա տարբերությունն այն է, որ կոռուպցիան դարձել է լկտի, զանգվածային ու բացահայտ։ Հեղափոխական գոռգոռոցների տակ տեղի են ունենում ապօրինի գործարքներ, պետական ռեկետ։ Ոչ մի մուկ և ոչ մի ձուկ չի պլստալու, չի պլստալու։ Վերադարձնելու ենք կոպեկ առ կոպեկ։ Որքան շատ է Նիկոլը խոսում կոպեկ առ կոպեկ կամ քյաբաբ առ քյաբաբ թալանածը հետ բերելու մասին, այնքան ավելի բացահայտ են դառնում, թե ինչպես է ինքը միլիոն առ միլիոն գրպանում։ Գրպանելու երկու ձևով է աչքի ընկնում այս իշխանությունը՝ երևացող ու չերևացող։ Երևացողը սեփական թիմակիցներին կողքը պահելու համար բյուջեի հաշվին պարգևավճարներ բաժանելն է։ Պարգևավճարները աշխատավարձի մաս է։ Չերևացողը ստվերային գործարքներն են։ Կար ժամանակ, երբ ընդդիմադիր Նիկոլը պայքարում էր իր իսկ բնութագրմամբ լֆիկական Օսվենցիմի դեմ։ Մեր Հիսուսից հետո մեր Սամվել Ալեքսանյանն է։ Մենք իրա մեջքին ենք կանգնած։ Դոշս այսպես դեմ եմ տալու իրա համար։ Լֆիկական ռեժիմի ներքո հայտնված Մալաթիա Սեբաստիա համայնքը նախընտրական քարոզարշավի այս օրերին տեղ-տեղ երևակվում է որպես մի նորօրյա Օսվենցիմ, որի գերիների ազատագրման համար պայքարը համարում եմ իմ քաղաքական պայքարի կարևորագույն նպատակներից մեկը։ Բայց հենց Նիկոլը դարձավ վարչապետ, օլիգարխ ու չարիք հռչակված Լֆիկ Սամոն դարձավ հեղափոխականների բարեկամ սեփականատեր Սամվել Ալեքսանյան։ Շատ պաշտոնապես հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում օլիգարխիա և օլիգարխներ գոյություն չունեն։ Ես օլիգարխ չեմ, վсё։ Հարկ է ընդգծել, որ Սամվել Ալեքսանյանն այս պատմության մեջ իրեն միշտ է անկեղծ պահել, էն գլխից հայտարարելով, որ Նիկոլն իրենց ախպերն է, ուղղակի ձև է անում, թե իբր ընդդիմադիր է։ Նիկոլ Փաշինյանը ուզում ա օդից կախված, որ ցույց տա ինքը մեր հետ չի, բայց մեր հետ ա, թող իզուր իրան չճղի։ Նիկոլ Փաշինյանը մեր ախպերն ա։ Դատելով ամենից, նիկոլական կոռուպցիան երեք դրամարկղ ունի՝ կնոջ հիմնադրամները, կուսակցական մեշոկը և անձամբ իրենը։ Օրինակ, Աննա Հակոբյանն ասում է, որ եթե բյուջեից թալանած փողեր են, ապա ավելի լավ է իրենց տան, քանզի իրենք ավելի լավ կօգտագործեն այդ փողերը։ Եթե պետբյուջեից գողացված միջոցներ են, ավելի լավ, եթե փոխանցում են և ծառայեցնում ենք պետությանը և պետության քաղաքացիներին, իհարկե, գումարի ծագումը կապ, անձնապես ինձ համար կապ չունի։ Կուսակցական գործերի համար ձևական դրամահավաքներ են կազմակերպում, որպեսզի քողածածկվեն այն ծախսերը, որոնք իրականում բազմապատիկ շատ են հրապարակավ հավաքածից։ Ինչ վերաբերում է Նիկոլի անհատական դրամարկղին, ապա այն թերևս ամենաստվերայինն է ու ամենամեծը։ Հենց որ Նիկոլի մոտ ստվերային գործարքը չի ստացվում, նա ուժային կառույցներին է մտցնում խաղի մեջ ու սկսում քրեական հետապնդում իրականացնել։ Նպատակը սեփականության վերաբաշխումն է, որը թաքցվում է հեղափոխական հռետորաբանության ու պոպուլիստական «փողերը հավաքելու ենք, ժողովրդին բաժանենք» կեղծ կարգախոսի տակ։ Պարզապես կոռուպցիոն ճամպրուկներին փոխարինել են հեղափոխական ուսապարկերը։ Որքան շատ է խոսում Նիկոլը թալանի ու կոռուպցիայի դեմ պայքարից, այնքան ավելի շատ է մխրճվում թալանի ու կոռուպցիայի մեջ։ Աղքատությունը մեր գլուխներում է, և ես ասում եմ որպես մի մարդ, որ իմ գլխում հաղթահարել է։ Ցմ։